Արդարադատությունը խայտառակ վիճակում է։ Ես առաջին իսկ օրվանից ձեր Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական գործարուցվեց եւ առաջին անգամ ազերպակալվեց եւ նշել եմ եւ նաեւ երկու սակցությունը, որ սա մտահոգիչ է, սա խայտառակություն է։ Ես այո գտնում եմ, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը նկատմամբ իրականացնում է քաղաքական հետապնդում։ Ռոբերտ Քոչարյանի ես կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի մասով եմ խոսում։ Դե նայ մարտի 1-ի ու բանսոմի ինքան։ Ես ավարտեմ, հա, մենք առաջ անգամ չէի այս շփումը։ Ավարտեմ, հետո ձեր բոլոր հարցերը գրեթե ջա, մինչև վերջին հարցին չպատասխանեմ, ստեղից չեմ գնա։ Ես նույն Խաչատուրովի հետ կապված եմ։ Խաչատուրովի հետ կապված եմ։ Ինչի ձայնագրությունները միացում չեմ լսել ձայնագրությունները, դե չեք լսել։ Մի պետությունը, որտեղ ՀԿՑ պետը հայտարարում է, որ ես ՀԿՑ պետի անդամին Հուսեին Անջարյան, որտեղ ՀԿՑ պետը որտեղ հայտարարում է, որ երկու օր կբռնեն, քաղաքը գլուխը կգա, դե անց ենքում է քաղաքական հետապնդումը ո՞նց պետք է լինի։ Իսկ եթե մարտի 1-ով եք ուզում ասեմ, առաջ ընելով ասեմ, մարտի 1-ի հետ կապված իմ կարծիքը չփոխվի։ Մարտի Բեկի հիմնական պատասխանատուն Տեր Պետրոսյանն է քաղաքական աջակիցներով, որը այդ օրերին սեյմանել է Հայաստանում ատելության եւ անհանգույժականության մտնելով։ Ես 2008-ին էլ եմ ասել, մարտի 5-ին կամ 6-ին ասումից եմ տվել կամ հարցազրույց, հիմա էլ եմ ասում, ես չեմ ասում, որ այն ժամանակ իշխանությունները սխալներ չունեին, յուրաքանչյուր իշխանություն ունի սխալ, յուրաքանչյուր իշխանություն, բայց եթե ասում եք իմ կարծիքը, ես իմ կարծիքը արտահայտեցի, եթե իմ կարծիքի հետ համամիտ չեք, կարող եք գնալ Փաշինյանի կառավարության նիստերը լուսաբանել, այնտեղ լրիվ այլ կարծիք կա։